Դուք գիտեք, որ երբ որ մեծ Հիսուս Քրիստոսը երկինք վերածավ, դրա մասին մենք եթե Տերը կյանք տվեց, մյուս անգամ ավելի կոնկրետ խոսանք, այն ժամանակ Աստված ուղարկեց այդ երկրագունդը Սուրբ Հոգին, որն որ նախ եւ առաջ կոչվում է Մխիթարիչ։ Եվ երբ որ մենք մխիթարություն ենք խոսում, մխիթարությունը սա անպայման չի նշանակում, որ որովհետև մեկը մահացել է, դրա համար պետք է մենք մխիթարենք։ Մխիթարությունը մեզ պետք է ոչ միայն այն ժամանակ, երբ որ մահ կա, այլ այն ժամանակ, երբ որ դժվարություն կա։ Ու երբ որ մենք տեսնում ենք այս ամենը, որ եկեղեցում մենք այսօր անցնում ենք այս դժվարության ժամանակ, մենք շատ կարիք ունենք, որպեսզի Աստված իր Սուրբ Հոգու միջոցով մեզ բոլորիս մխիթարի ու մեզ ուշ տա կարողություն տա, որ մենք շարունակենք պատերազմել այն բարի պատերազմը, որի վերջը հավիտենական կյանքն է։ Երբ որ մարդը ապրում է այս աշխարհի մեջ, իհարկե մենք չենք կարող որոնալ ու ասել, որ մենք ուրախություններ ունենք։ Ես չգիտեմ, ըստ մարդ կա, որ ասի, որ ես երբեք կյանքումս չեմ ուրախացել ու ոչ է երևի կորախանան։ Բոլորս էլ ունեցել ենք ուրախություն, բայց մենք գիտենք, որ այդ ուրախության հետ կողք կողքի գալիս է տխրությունը, դժվարությունը, դժբախտությունը, որն որ շատ անգամ մեր կյանքի մեջ գլուխ է բարձրանում։ Եվ մենք բոլորս լավ գիտենք, որ ինչքան էլ սա պարադոքս եղնի, այսպես ասենք, ինչքան էլ դա անհասկանալի եղնի մեզ համար, տխրությունը, դժվարությունները ավելի շատ են մոտիկացնում Աստծո մոտ, քան թե ուրախությունը։ Մեզանից շատերը, եթե ոչ բոլորը, այսօր Աստծո մոտ են եկել, ոչ թե դրա համար, ինչ որ ուրախության մեջ են, շատ անգամ խնդիրները, խնդրումները, դժվարությունները մարդուն բերում է դեպի Աստված։ Որովհետև մենք գիտենք, որ միակ տեղը, որն որ կարող ենք մենք ստանալ մխիթարություն ու իսկական մխիթարություն, դա Աստծո մոտն է։ Եվ յուրաքանչյուր ճշմարիտ հավատացյալ, յուրաքանչյուր մարդ, ով էլ որ ինչ որ միջապով ինֆորմացիա ունի Աստծո մասին, նա գիտե, որ եթե մենք ինչ որ մի բան ունենք, անպայման պետք է մոտիկանանք Աստծո հետ։ Եվ չնայած որ մենք բոլորս էլ լավ գիտենք, որ երբ որ մենք Աստծո մոտ ենք գալիս, Աստված ինչ որ պատրաստել է մեզ համար, ավելի շատ ոչ թե այս երկրագնդի, այս ֆիզիկական կյանքի համար է պատրաստել, այլ հավիտենականության համար։ Դրա համար մենք այսօր տեսնում ենք շատ մարդկանց, որոնք որ խուսափում են Աստծուն, փախչում են ավելի Աստծուն, կասեն գալիս են, որովհետև երբ որ դու գալիս ես Աստծո մոտ ու դու մտածում ես, որ ինչ որ մի բան կստանաս այս ֆիզիկական կյանքից, որն որ քեզ կբարևալի լավի քո կյանքը, ամեն ձևով քո կյանքի մեջ ոչ մի դժվարություն չի եղնի և շատ բաների մեջ դու հաջողություն կունենաս, դու այդպիսի Աստված չունես։ Աստված, չնայած որ մեզ օրշնում է այս ֆիզիկական կյանքի մեջ, մենք ինչ էլ որ ունենք այսօր, որ ապրում ենք, շնչում ենք, գործում ենք ու կարողանում ենք ինչ-որ մի բան անել, սա ամեն ինչ Աստծու շնորհքն է, Աստված է տալի մեզի աշխատանքն էլ, գոյության պաշտպանելու միջոցն էլ, այս բոլոր բանը ինչ էլ որ մենք ուտելով ու խմելով կարող ենք մեր ֆիզիկական կյանքը պահպանել, բայց հիշեք, որ Աստծու գլխավոր նպատակը այս ֆիզիկական կյանքը չի։ Մենք բոլորս, ովքեր որ այստեղ ենք գտնվում, պետք է գիտենանք, որ եթե մինչև անգամ Աստված թույլ է տալի մեր կյանքի մեջ դժվարություններ, եթե մինչև անգամ Աստված ինչ որ այդ դժվարությունները թույլ տալուց հետո ինքը չի վրազում այդ մեզի այդ դժվարությունից դուրս բերել, սա չի նշանակում, որ Աստված մեզ հետ չի, սա չի նշանակում, որ Աստված թողել է մեզի, սա նշանակում է, որ Աստված մեզ տալիս է հնարավորություն, որպեսզի մենք մեր կյանքի մեջ ունենանք Աստծո վրա դրված հույսը, այն հույսը, որն որ երբեք չպետք է մարի։ Ես այս մարգարեության մեջ մեզ նաություն է տրված մի երանելի համարներ, որն որ մենք կարդում ենք այստեղ, և տեսեք ինչ է ասում Եսայի մարգարեն։ Եսայի 43 գլխի 6-ից 8 համարը։ Եսայի Սարակավոյ գլավա, Սարակավայ գլավա 6-ի 8-ի սիրքի։ Մեկ ձայն ասում է, կանչիր, և նա ասեց, ինչ կանչեմ, այս, թե ամեն մարմին խոտ է, և նրա բոլոր վայելչությունը դաշտի ծաղիկի պես, խոտը չորանում է, ծաղիկը թարամում, որտեղ տիրոջ ոգին փչեց նրա վրա, իրավ ժողովուրդը խոտ է, խոտը կչորանա, ծաղիկը կթարամե, բայց մեր, ուշադիր լսեցեք, Աստծո խոսքը կմնա
Հավիթյան։ Գիտեք, երբ որ այստեղ գրված է Տիրոջ հոգին փչեց, մենք բոլորս լավ գիտենք, որ ինչքան էլ մենք ձգտենք այս կյանքի մեջ լավ ապրել, ու ինչքան ձգտենք փնտրել այնպիսի Աստված, որն որ մեր կյանքի մեջ ոչ մի բան չի թույլ տալի, ու ցավոք շատին այսօր շատ մարդիկ կան, որոնք որ երբ որ Աստված իրենց կյանքի մեջ թույլ է տալի ինչ որ դժվարություններ, նրանք սկսում են փախչել այդ ձևի Աստծոց և փնտրել այնպիսի մի Աստված, որն որ չի թույլ տալի դժվարություններ, մենք պետք է հիշենք, որ Աստծո հոգին մի օր մեզանից յուրաքանչյուրի վրա կփչի, և մենք ինչպես խոտը չորանում է և ծաղի կանգնում է, այս կյանքից կհեռանանք։ Աստծո խոսքը մեզ հիշեցնում է, որ մենք ինչից որ սարկված ենք, պետք է վերադառնանք այնտեղ, հող էր, հող պետք է դառնաս։ Բայց մի շատ կարևոր բան կա, որն որ մենք պետք է գիտենանք, Աստված գիտե, որ մենք ունենք անմահ հոգի, և այսօր նրա պատերազմը ոչ թե մերս հող դառնող մարմնի համար է, այլ այն հոգու համար է, որն որ հավիտենական է։ Աստված ամեն ինչ անում է, որպեսզի մենք այդ հոգին չկորցնենք, որպեսզի այն հավիտենական կորուստի մեջ չգնա այդ հոգին, և այդ պատերազմը, որն որ մենք ունենք այս կյանքի մեջ, որպեսզի մենք կարողանանք այս ֆիզիկական մարմնի կամքը չկատարենք, այլ հոգու կամքը, որն որ հավիտենական է, Աստված աջակցում է մեզ ու օգնում է, որպեսզի մենք կարողանանք այդ բանի մեջ առաջընթաց ունենալ։ Սաղմոսած գրքի մեջ 103-րդ սաղմոսը հայերենում, 13-ից 18-ը ռուսերենում, 102-ս, 13-ից 18-ը, տեսեք ինչպես է Դավիթը այս նույն գաղափարը ներկայացնում, որպեսզի մենք կարողանանք մտածել դրա մասին։ Այս փոքր հատվածը, որն որ տվել է, տեսեք ինչպես է ներկայացնում։ Ինչպես որ հայրը գտած որդիներին, այնպես գտած է Տերը իրաների վախեցողներին, իրանից վախեցողներին, որտեղ նա գիտե մեր կազմվածքը, հիշում է, որ հող ենք մենք, մարդիս օրերը խոտի նման են, ինչպես դաշտի ծաղիկ այնպես ծաղկում է, երբ որ քամին անցնում է նրա վրա, նա էլ չկա, և նա տեղ այլևս չի ճանաչում նրան, բայց Տիրոջ ողորմությունը Հավիտենից մինչև Հավիտյանս իրանից վախեցողների վրա է, և նրա արդարությունը որդկանց որդիների վրա, ու շատին լսեցեք վերջի համարը ինչ է ասում, նրա ուղտը պահողների վրա, և նրա վրա, որ հիշում են նրա պատվիրանքները, և նրանց կատարելու համար, հիշում են, որպեսի նրանց կատարեն։ Գիտեք, Դավիթը, դուք ինչ գիտեք, որ մի անձնավորություն էր, որն որ բավականին քանակությամբ սաղմոս է գրել, մոտավորապես 77 սաղմոսներ, ինչ էլ որ սաղմոսած 150 սաղմոսներից է Դավիթի սաղմոսները։ Եվ մենք որ խորանում ենք Դավիթի սաղմոսների մեջ, մենք տեսնում ենք այն մխիտարությունը, որն որ այդ մարդը ունեցել է, ու ինքը երբ որ ունեցել է այդ բանը, ինքը գրել է սաղմոսների մեջ, որպեսզի մենք էլ կարդալով Աստվածանից մխիտարություն ունենանք։ Դավիթը նո ինքն էլ ինչպես Եսայա մարգարեն հիշեցնում է, որ մենք բոլորս էլ խոտի ծաղիկի նման ենք, խոտը չորանում է, ծաղիկը ընկնում է, և դրանով վերջանում է մարդու կյանքը, մարդու ֆիզիկական կյանքը, այն կյանքը, որն որ մարդը այսօր ջանք է անում, ուզում է այս կյանքի մեջ ամեն ինչ տանա, վերջանում է, բայց այն հոգին, որն որ մարդու մեջ է, այն հոգին մնում է հավիտենական։ Նայեք, մի անգամ եմ ուզում հիշեցնել այս համարը, մեկ համարը, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը դրա մասին մտածել ունենանք, 18 համարը, տեսեք ինչ է ասում, նրա ուղտը պահողների վրա է, և նրա վրա, որ հիշում են նրա պատվիրանքները, ինչի համար են հիշում, որ նրանց կատարեն։ Սիրելի քույր եղբայր, այսօր ինչ էլ լինում է քո կյանքի մեջ, ինչպիսի դժվարություններ, ինչպիսի փորձություններ է գալիս քո կյանքի մեջ, ինչքանով ես դու փափագում, որպեսզի դու ոչ միայն գիտենաս Աստծո պատվիրանքները, ոչ թե գիտենաս Աստծո կամքը, այլ նաև կարողանաս այդ կամքը կատարելու փափագ ունենալ։ Մենք այսօր դրա համար ենք կանչված, կանչված ենք, որպեսզի ինքներս ունենալով այդ պրակտիկան մեր կյանքի մեջ, ուրիշներին օրինակ ծառայել, որ իրականում մենք Աստծո զավակներ լինելով, մենք մեր հորը, մեր երկնավոր հորը այնքան ենք սիրում, որ չենք ուզում իրա պատվիրանքներին զանցանել, և սա հեշտ բան չի, քանի որ մենք գիտենք, որ մենք ունենք մի զորավոր թշնամի, որն որ ամեն ինչ անում է, որպեսզի մենք Աստծուն գիտենանք, Աստծուն փառավորենք լեզվով, բայց մեր սրտերը հեռու եղնի Աստվածանից, բայց մենք գիտենք, որ այդ բանը չպետք է լինի։ Տեսեք, Պետրոս Առաքյալը, որն որ այս երկու, Եսայա և
Դավիթի սաղմոսները իր այդ վերցնելով, ասիք ինչպես է ներկայացնում նա այս համարները։ Շատի լսեցեք, առաջի Պետրոս, առաջի գլուխ, վերջի երկու համարները։ Первая Петра, первая глава, последний, 24-25 стихи. Вот и аммен мармин, хоти песе. И в марте аммен парка, хоти цагики пес. Хота чорацав, и в нара цагика тапецав. И стирож хоска, мануме хавицянас. У нас есть верчу минче асум. И са айн хоскане, вор менг, вор дзес аветанамецав. Այն խոսքը, որ նոր մեզ ավետարանեցավ։ Դու գիտեք, որ տիրոջ խոսքը որ հավիտենական է, դա այն խոսքն է, որ նոր ի սկզբանե քարոզվում էր։ Դեր մարդկության պատմության սկզբից ու առանձնապես վերջի 2000 տարին խոսքը, որ նոր այնքան մեծ զորություն ունի, քիչ առաջ ասեցի, մի անգամ էլ կրկնում եմ, որ ունի բազմաթիվ գործողություններ, ու մենք գիտենք այդ գործողությունները հետևյալն են. Խոսքը կարող է մարդուն մխիթարել, խոսքը կարող է մարդուն հանդիմանել, խոսքը կարող է մարդուն բաց անել մարդու էությունը, խոսքը մարդուն առաջնորդում է, խոսքը մարդուն հնարավորություն է տալիս, որպեսզի փրկության գաղափարները գիտենա, բայց խոսքը ունի նաև մի առանձնահատուկ գործողություն, որն որ բաց է անում իրեն Աստծուն։ Մենք չենք կարողանա Աստծուն գիտենալ, եթե չլինար Աստծո խոսքը։ Մենք Աստծուն ճանաչում ենք Աստծո խոսքի միջոցով, ու դուք լավ գիտեք, որ կենդանի Աստված մեզանից պահանջում է կենդանի հավատք, որ մենք կարողանանք կենդանի խոսքը ընդունել և կարողանանք այդ կենդանի խոսքի առաջնորդություն ունենալ։ Եթե մենք կենդանի հավատք չունենք, գիտեցեք, որ մենք չենք կարողանա կենդանի խոսքը ունենալ մեր մեջը, և այդ խոսքը մեզ ոչ մի անգամ չի օգնի, որպեսզի մենք այս ֆիզիկական կյանքի մեջ դժվարությունները հաղթահարելով կարողանանք հավիտենական ուրախության մեջ մտնել։ Հետաքրքիր է, որ երբ որ մենք խոսքի մասին խոսում ենք, իրականում նա կենդանի է, որովհետև դուք հիշում եք, որ երբ որ մենք չենք ճանաչում Աստծուն, ընդհանրապես Աստծուն ոչ ոք չգիտեր, ով բացառեց Աստծուն։ Նայեք ինչ է ասում Հովանու առաջի գլուխ 18 համարը։ Ընդրում եմ ուշադիր լսեցեք, Իոաննա 1-ը գլավա 18 սիրտ։ Աստուն ոչով երբեք չի տեսել, բայց միածին որդին հորձոցում լինողը նա պատմեց, ուրիշ թարգմանություններում գրված որ նա բացեց, «Ոն յավիլ», նա բացեց Աստուն, ու այսօր մենք Աստուն ճանաչում ենք միայն և միայն Աստու խոսքի, կենդանի խոսքի միջոցով, Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ու դուք լավ գիտեք, որ Հովանու ավետարանը, որպեսի ապացուցի, որ իրականում Աստու խոսքը հենց ինքը Հիսուս Քրիստոսն է, տեսեք ինչպես է ասում, մեզ համար շատ հայտնի, Հովանու առաջի գլուխ, առաջի 5 համարները, խնդրում եմ ուշադիր լսեցեք, Իոաննա 1-ը գլավա, 1-ը 5 սիխով, «Սկզբում էր բանը, և բանը Աստծու մոտ էր, և բանը Աստված էր. Նա սկզբում Աստծո մոտ էր, ամեն ինչ նրանով եղավ և առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ, նրանով էր կյանքը, և կյանքը մարդկանց լույս էր, և լույսը խավարում լույս է տալի, և խավարը չիմացավ նրան»։ Գիտեք, դուք գիտեք, որ ռուսերենում այս բանը, խոսքը սլովը է, բայց սա ես կարծում եմ, որ եթե ովքեր որ հայկական լավ գիտեն, բան, խոսքը դա բանականություն է, այսինքն Աստված ապացուցում է մեզի, որ այն խոսքը ուղղակի բերանից դուրս եկած խոսք չի, սա կենդանի խոսք է, որն որ ժամանակին, երբ որ այդ խոսքը դուրս եկավ Աստվածանից ու ինքը սկսեց առարել այս ամեն ինչ, ինչ որ մենք ունենք վերջի վերջով 2000 տարի առաջ, ինչպես Հովանես Առաքյալը մեզ հիշեցնում է, այդ խոսքը մարմին առավ։ Հովանու 10-ը առաջի գլուխ 17 համարը, խնդրում եմ ուշադիր լսեցեք, Իոաննա 1-ը գլավա 14 սիրտ, «Եվ բանը մարմին եղավ, և բնակվեց մեր մեջ, և նրա փառքը տեսանք, ինչպես հորից եղած միածնի փառքը, շնորհքով և ճշմարտությունով լիքը»։ Եվ այս կենդանի խոսքը, որը տալիս է հավիտենական կյանք, ամենքին չէ, որ դուր է գալի, գիտեք։ Նորից եմ ասում, երբ որ մենք սկսում ենք Աստծուն փնտրել, ընդհանրապես մարդիկ այդպիսի վիճակի մեջ են գտնում, երբ որ մենք Աստծուն ենք փնտրում, մենք միշտ փնտրում ենք այնպիսի Աստված, որն որ մեզ միայն տալիս է լավը,
Ոչոք այստեղ գտնվողը, ով էլ որ ինչքան էր նա հավատքի մեջ ուժեղ եղնի, ոչ մի անգամ իրեն լավ չի զգում, երբ որ իր կյանքի մեջ փորձություններ է գալի, դժվարություններ, դժբախտություններ եւ ամեն ինչ, ինչ էլ որ ցավոք սրտին մեր կյանքում անպակաս է այդ բանը, ոչոք չի ուրախանում, ոչոք չի փափագում, բոլորս ուզում ենք փախչել, ու ցավոք սրտին, երբ որ մարդը սկսում է փախչել դժվարություններից, որն որ մենք բոլորս լավ գիտենք, որ առանց Աստծո մեր կյանքի մեջ չի գալի, մարդը սկսում է փնտրել այնպիսի Աստված, որն որ երբեք դժվարություններ չի տալի, ու ցավոք սրտին գտնում է այդպիսի Աստված. Այդպիսի Աստված է գտնում, որն որ իրան դուր է գալի, որն որ ոչ մի անգամ ոչ մի բան չի տալիս, այն ինչ էլ որ մարդը փախչում է. Բայց մենք բոլորս պետք է լավ գիտենանք, ինչպիսի Աստված էլ դու գտնես, ու ինչ անուն էլ դնես այդ Աստծուն, Հիսուս Քրիստոս կդնես, Եհովա կդնես, թե որևիցե ուրիշ անուններ, դու հիշիր, որ այս կյանքի մեջ կարող են պատահել մինչև ֆիզիկական կյանքի վերջը, դու այդ Աստծուն կարողանաս պաշտես, որն որ քեզ ոչ մի վատ բան չի տալի, որն որ սուս է կենում, երբ որ դու մեղք ես գործում, որն որ ոչ մի հանդիմանություն, ոչ մի բան չի ասում, այլ հանգիստ իր համար գտնվում է, այդպիսի Աստված կարող է մինչև կյանքի վերջը մեզ դուրեկան լինել, եւ մենք կարողանանք այդ Աստծուն պաշտել, բայց մենք պետք է հիշենք, սիրելի քուր եղբայրներ, որ ինչքան էլ մենք այս ֆիզիկական կյանքի մեջ ապրենք, մի օր պետք է մենք կենթանի Աստծո առաջ կանգնենք, այն Աստծո առաջ, որն որ միակն է, ուրիշ աստվածներ չկա, ի՞նչ պատասխան պետք է տանք մենք այդ Աստծուն, որն որ այդպիսի վիճակի մեջ է մեզ թույլ տալի գտնվելու, մեզ ամեն մեկիս մտածելու բան է, կենթանի Աստված մինչև այն ժամանակ է լավը, երբ որ նա մեր կյանքի մեջ մեր ուզածն է անում, երբ որ Աստված սկսում է մեր կյանքի մեջ թույլ տալ դժվարություններ, մենք սկսում ենք շփոթված վիճակի մեջ գտնվել, բայց ես համոզված եմ, որ կենթանի Աստված, որն որ տվել է մեզ հավատք, որն որ մեզ տվել է կենթանի հավատք, որի միջոցով մենք կարող ենք ամեն ինչ հաղթահարել, մենք կարող ենք հաղթահարել իրականում անելով Աստծու ուզածը, դուք գիտեք, որ այս անցյալ կիրակի օրը ու այս կիրակի էլ մինչև ժողովի սկսելը մենք կարդացինք 77 Սաղմոսը հայերենում, 76 ռուսերենում, եւ ուզում եմ ես մի անգամ էլ կարդալ ու մի քանի գաղափարներ ներկայացնել ձեզ, որպեսզի մենք միասին կարողանանք հասկանալ, թե ինչքանով մխիթարություն է տալի այն խոսքը, որն որ ճշմարիտ խոսք է կոչվում. Սաղմոս 77, մենք կարդում ենք 3-ից մինչև 9 համարները հայերենում, 76, 4-ից մինչև 10-ը, խնդրում եմ ուշադրի լսեցեք եւս մի անգամ, տեսեք ինչպես է Ասափը, որն որ բավականին հավատքի տեր մարդ էր, ու դուք գիտեք, որ նա սաղմոսների մեջ շատ կա այդպիսի վիճակներ, երբ որ Ասափը ընկնելով դժվարության մեջ, ինչպես է նա ներկայացնում սկզբիցը. Հիշում եմ տիրոջ եւ անհանգիստ եմ, միտք եմ անում եւ հոգիս նվաղում է, ու տեսեք այստեղ սելա խոսք կա, շատերը հարց են տալ, ես ուզում եմ մի փոքր կանգնել ու հիշեցնել, ինչի է սելա գրված, սելա ինչ է նշանակում, սելա նշանակում է պաուզա, նայեք Դավիթը, երբ որ սկսեց խոսալ, այստեղ մի փոքր կանգնում է, հիշում եմ տիրոջը եւ անհանգիստ եմ, միտք եմ անում եւ հոգիս նվաղում է. Այստեղ դուք գիտեք, որ շատ անգամ մարդը չի կարող իր այդ դարդիցը չի կարող առաջ խոսքի առաջ տանել, մի փոքր կանգնում է, հանգստանում է ու շարունակում ենք, խնդրում եմ ուշադրի լսեցեք, իմ աչքերի արտևանունքը արթուն է սպաղում, խռովում եմ եւ չեմ կարող խոսել, մտածում եմ առաջվա օրերը, հավիտենից եղած տարիները, հիշում եմ գիշերումը իմ երկելը, խոսում եմ իմ սրտի հետ եւ հոգիս քննություն է անում, միթե Տերը հավիտեն դեմքը դգցե եւ այլևս քաղցություն ցույց տա, միթե հավիտյան կվերջանա նրա ողորմությունը, եւ նրա խոսքը կապակասի ազգից մինչեւ ազգ։ Սիրելի քուր եղբայր, Ասափը, երբ որ այս բանը խոսում էր, նա մենակ չի, այսօր մեզանից յուրաքանչյուրը դժվարության մեջ գտնվելու ժամանակ
Մի մի անգամ հարցեր ենք տալի։ Եվ սա բնական է։ Գիտեք, դժվարությունը ոչ մի անգամ մարդուն այն աշխյանի չի բերում, որ ինքը հանգիստ է, ինքը մտածում է, ոչինչ, սա ամեն ինչ։ Դժվարությունը մարդուն հարցեր է տալի։ Ես իմ կյանքի մեջ այս հարցը, ինչ որ ասապը տվել է, շատ անգամ եմ տվել։ Դուք գիտեք, իմ մեր ընտանիքի մեջ բավականին դժվարություններ է եղել։ Ուշե ծայրահեղ վիճակների ժամանակ ես էլ եմ հասցվել, միթե Աստված իր ողորմությունը չի ցույց տա։ Միթե Աստված դադարել է իր ողորմությունը։ Տեսեք 7-րդ համարը ինչի ասում։ Այստեղ 7-րդ համարը. Միթե Տերը Հավետյանից դեն կգցե եւ այլևս քաղցություն ցույց չի ցույց տա։ Դու գիտեք որ բացի դրանից որ մենք ենք այդ վիճակի մեջ գտնում, մենք տկարներս, որ հավատքի մեջ թույլ ենք հոբնել, որոնք մեզանից շատ ավելի բարձր հավատքի մեջ էր գտնում, ինքն էլ տրտընջած, ինքն էլ շատ դժվարության մեջ ընկնելով բողոքներ էր բերում։ Միթե Աստված էլ չի տա մեզ ուրախություն։ Բայց տեսեք, հավատացյալ մարդը, որոնք իր կյանքի մեջ ունի այսպիսի խոսքեր, ես մի տեղ եմ ուզում կարդալ Սաղմոս 74:1-ը, նույն Ասաֆը, տեսեք ինչ է ասում։ Սաղմոս 74:1, Псալոմ 73:1-ը. Ով Աստված, ինչու ես մեզ բոլորովին մերժում, քո բարկությունը բորբոքում է քո առոտի ոչխարների վրա։ Մենք խոմ քո ոչխարներ ենք, ով Աստված, ինչի ես դու մեզ մերժում, ինչի դու չես օգնում մեզի, որ մենք կարողանանք մխիտարվել, ու այն մխիտարվել այն ժամանակ, երբ որ մենք ինքներս ուզում ենք։ Սա հարց է, որ բնական է, մենք մեզ այն յուրաքանչյուրը կարող է տա, բայց հավատացյալի վիճակը, ճշմարիտ հավատացյալի վիճակը, տեսեք ինչպես է։ Ասապը, որն որ դժվարություններ է ունեցել իր կյանքի մեջ, ինքը կրել է այդ դժվարությունները, ինքը հարցեր է տվել, բայց Աստված բաց է արել, տեսեք ինչ է ասում Սաղմոսած 77-րդ գլխի 10-13 համարը, ռուսերենում 76:11-14. Բայց ես ասում եմ, սա իմ ցավն է, և փոխելը բարձրոլի ձեռքն է, հիշում եմ տիրոջ գործերը, որովհետև հիշում եմ քո աշկները Հավիտենից, ես քննում եմ քո ամեն գործերը, և միտք եմ առնում քո արածները, ով Աստված, քո ճանապարհը սրբության մեջ է, որ Աստված է մեծ, ինչպես Աստված։ Սիրելի քույր եղբայր, եթե ես կամ դու ճիշտ հավատքի մեջ են գտնում, եթե են կենթանի հավատքը, որն որ կենթանի խոսքի մեջ ոչով մեր մեջ է մտածել, մենք ամեն անգամ կգանք այս եզակացության, մենք կսկսենք քննել մեզի, կհիշենք մեր անցյալը, ու կտեսնենք Աստված ինչքան հրաշագործ է, ու Աստված ինչեր է արել մեզ համար։ Գիտեք, երբ որ մենք նայում ենք այս աշխարհին, թե ինչ աշխարհը ինչպես է թաղված մեղքի մեջ, ինչպիսի վիճակի մեջ է գտնում, աշխարհի մեծամասնությունը այսօր գնում է դեպի դժոխք, ու նայեք մեր կյանքը, ինչպես Աստված մեզ մի օր հնարավորություն տվեց, որպեսզի մենք կանգ առնենք այդ դժոխքի ճանապարհի վրա ու գնանք դեպի հավիտենական կյանքը։ Արեք հարց տանք ամեն մեկս, ով էր այստեղ, ով կարող է ասել, ես այնքան արժանի է, որ Աստված ինձ այդ բանը տվեց, ով կարող է այդ բանը ասել, ես չեմ կարող ասել, ես գիտեմ, որ ես անարժան էի, ու այսօր էլ, եթե Հիսուս Քրիստոսը չլիներ, էլի անարժան էի, բայց Հիսուս Քրիստոս հրաշ գործեց, Պողոս Հավաքյալը, երբ որ գրում էր իր Եփեսացու թուղթը գրում էր, ինքը մեզ հիշեցնում է մեր անցյալը, սիրելի քույր եղբայր, չպետք է մոռանանք, ամեն անգամ, երբ որ մենք հարց ենք տալիս Աստծուն, մեր դժվարությունների ժամանակ, մեր փորձությունների, մեր դժբախտությունների ժամանակ, հարց ենք տալիս Աստծուն, ուր ես Աստված, ինչի դու դադարել ես քո քաղցրությունը ցույց տալ, մենք հիշենք, սիրելի քույր եղբայր, հիշենք Եփեսացու թուղթը, հիշենք ինչ է ասում Աստված մեր անցյալի մասին։ Եփեսացու 2-րդ գլուխ առաջի 3 համարները։ Խնդրում եմ ուշադրի լսեցեք, Եփեսցիանում 2-րդ գլավա, 1-ից 3-ի խա, և դուք, որ մեռած էիք հանցանքներում և մեղքերում, որոնցում մի ժամանակ գնում էինք այս աշխարհի սովորության պես, օդի իշխանության իշխանի պես, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամության որդիների մեջ, որոնց մեջ մենք ամենքս էլ մի ժամանակ ման էինք գալի մեր մարմնի ցանկություններումը, մարմնի մտքի կանքերով և բնության բարկության որդի ենք, ինչպես ուրիշներն են։ Այս ինչ որ հիմա մենք կարդում ենք, մենք ճանաչում ենք մեզի, մենք ճանաչում ենք, որ ժամանակին մենք այս վիճակի մեջ էինք գտնում, ու դուք ոնց եք կարծում, այս վիճակի մեջ գտնվող մարդը ուր է գնում, ինչ է սպասում նրան հետագայում, հավիտենական կրուստ, դժոխք է սպասում, սիրելի քույր եղբայր։ Բայց տեսեք,
Պողոս Առաքյալը ինչպես է ներկայացնում։ Պողոս Առաքյալը, որ նոր ինքն էլ գտնվում էր այն վիճակի մեջ, որ ինքն էլ հանցանքներում, ասում մենք որ հանցանքներում ենք։ Տեսեք Պողոս Առաքյալը ինչպես է ներկայացնում։ Եփեսացուց 2-րդ գլուխ 4-րդ համարից սկսած։ Բայց Աստված, մենք որ դժոխք ենք գնում, բայց Աստված, ինչ արեց Աստված մեզ համար, բայց Աստված, որ մեծ էր ողորմությամբ, իր շատ սերի համար, որ սիրեց մեզ, երբ որ մեռած էինք հանցանքներում, մեզ կենդանի արավ Քրիստոսի հետ, շնորհքով ենք փրկված, նրա այդ հարություն, հարույց և նրա այդ երկնավորներում նստեցրեց, Քրիստոս Հիսուսում։ Սիրելի քույր, եղբայր, մենք հիշում ենք, որ մենք գնում ենք դժոխք, մենք հիշում ենք, որ մենք մեզ ոչ մի բան չեր կարող փրկել, ոչ մեր բարոյական ճիշտ կյանքը, ոչ այն ինչ որ մենք մտածում ենք, որ մենք քրիստոնյաներ ենք, չեր փրկի մեզի, մենք պետք է գնայինք դժոխք, բայց Աստված։ Եթե մի անգամ դժվարությունները, փորձությունները մեր կյանքի մեջ, ես ինքս էլ իմ մասին խոսում եմ, ես ինքս էլ եղել եմ այն ծայրահեղ վիճակի մեջ, երբ որ մտածել եմ, որ վերջ, բայց Աստված հիշեցնում է մեզի, որ ինքը այնքան ողորմած է, որ ինքը մեզ դուրս բերեց այդ վիճակից, ինքը մեզ ազատեց դժոխքից ու մեզ տվեց հավիտենական կյանք մտնելու հնարավորությունը, այն հույսը տվեց, որ նոր այսօր մեր մեջը վառն է։ Սիրելի քույր, եղբայր, եթե Աստված չլիներ, ի՞նչ էր մեր վիճակը, ո՞ւր էինք գնում մենք։ Դրա համար, երբ որ Ասաբը նայում է իր կյանքին ու իր դժվարություններին ու սկսում է ընկճվել, սկսում է ընկնել այնպիսի վիճակի մեջ, դուք գիտեք, որ շատ անգամ մարդիկ դժվարություններին ժամանակ դեպրեսիաների մեջ են գնում, ընկղջ աղտ են ասում հայերեն, ընկնում է այդ ընկղջ աղտի մեջը և սկսում է շատ դժվար պատկերացնել իր կյանքը, որ կյանքը վերջացել է, Աստված կա, Աստված չի մեռել, Աստված շարունակում է կենդանի մնալ, Աստված հիշեցնում է իր ներկայությունը, սիրելի քույր, եղբայր, ու այսօր մեզանից յուրաքանչյուրը պետք է մխիթարվենք Աստվածանով, Աստված մեզ տվել է այն ուրախությունը, որ նոր հավիտենական կյանքի հետ է, ու երբ որ դժվարություններ է գալիս, մենք պետք է հիշենք, երբ որ հանգած ընկնում ենք այսպիսի ընկրճ աղտի մեջը, դեպրեսիայի մեջը, երբ որ մենք մտածում ենք, որ վերջ, էլ ոչ մի բան չի եղնի, հիշենք, որ դա մեր պրոբլեմն է, դա մեր խնդիրն է, մենք կարող ենք ազատվել այդ խնդրից միայն և միայն Աստվածանով, երբ որ մենք գանք Աստծո առաջ ու ասենք, Տեր, դու գիտես այսօր իմ վիճակը, դու գիտես, որ ես մարդ եմ, ես դժվարության մեջ եմ, ես չեմ կարող այս դժվարությունը դիմանալ, բայց դու կարող ես ամեն ինչ, դու օգնի ինձի, որ ես կարողանամ այս դժվարությունից դուրս գալ։ Աստված ոչ մի անգամ ոչ մեկից չի մերժել։ Աստված, հիշում եք, մենք անցյալ կիրակի օր ասացինք, ստեղ գրված չի, բայց հիշում եք ինչ է ասում Պողոս Առաքյալը միջոցով Աստված, ասում է, եթե Աստված ամենաթանգը տվեց մեզ, իր ամենաթանգը, իր սիրելի միակ որդուն տվեց, էլ մնացածը ինչ որ պետք է լինի, արդյոք չի տա, թե մխիթարությունը, թե ուժ, կարողություն ամեն դժվարությունները հաղթարելու, իհարկե կտա։ Սիրելի քույր, եղբայր, եթե ինչ-որ մի բան դրված է մեր առաջը, մենք կարող ենք հասնել ու վերցնել, ո՞նց եք կարծում, եթե չվերցնենք, դա մերը կլինի, թե չէ, իհարկե չի լինի, ինչքան էլ մենք սոված եղնենք, եթե մեր առաջ դրված ուտելիքը մենք չվերցնենք գդալը, չվերցնենք ձերկերիս վրա ու չսկսենք ուտել, այդ ուտելիքը, սեղանի վրա դրած ուտելիքը մեզ չի կշտացնի երբեք։ Այնպես էլ, երբ որ Աստված մեզ տալիս է իր մխիթարությունը, երբ որ տալիս է իր հույսը, իր ուժն է տալիս, մնում է մի բան, հավատացյալ մարդը պետք է վերցնի այդ ուժը, իրա վրա դնի ու սկսի կռվելը, կսկսի կռվելը այդ ուժով, որովհետև մենք ուրիշ ուժով հնարություն չունենք կռվելու։ Դուք գիտեք, մենք ունենք մի հատ հիանալի անձնավորություն, հին ուխտային անձնավորություն, որի անունը Դավիթ էր։ Այս վերջերս բավականին քարոզներ եմ լսում նրա մասին, գիտեք, այդ մարդը, որ ըստ Աստծո խոսքի, ինքը Աստծո սրտին մոտիկ մարդ էր, դուք գիտեք, որ ճիշտ է, մենք չեն կարող համեմատել Հոբի հետ, որ ինչպիսի ծանր բաներ ունեցավ Հոբը, բայց Դավիթն էլ իր կյանքի մեջ շատ դժվարություններ ունեցավ, ու այդ դժվարությունների ժամանակ, դուք պատկերացրեք, 4 որդիներ,
նա կործրեց, 4 որդի կործրեց, ու այդ 4 որդիկ հոբի նման չկործրեց, գիտեք, երբ որ դժբախտ պատահարը ինչ-որ մի բան եղավ, որդիները իրար սպանեցին, հիշում եք, առաջին որդին, որն որ Բերսաբեայից ծնվեց, մեղքի պատճառով մեռավ, երկրորդ որդին, Ամնոնը, որն որ իր քրոջ Թամարին բռնապարեց, իր որդի Աբեսաղոմը սպանեց նրան, հետո ինքը Աբեսաղոմը, երբ որ հակառակվեց իր հորը, Եվ Աստված նրան այսպեսի խայտարակ մերցրեց։ Վերջում, երբ որ Սողոմոնը թագավոր նստեց, նա սպանեց իր ավակ եղբորը, Ադոնիային, որն որ ամեն ինչ անում էր, 4 որդիներ կործրեց։ Եվ բացի դրանից, որ 4 որդիները կործրեց, ինքը ուներ իր կյանքի մեջ շատ դժվարություններ, իր պատճառով բազմաթիվ մարդիկ վնասներ ունեցան, մեռան բազմաթիվ մարդիկ։ Դուք պատկերացնում եք, երբ որ ինքը հաշվեց առանց Աստծո թույլտվության մարդկանց ու Աստված 70,000 մարդ մերցրեց։ Սիրելի քույր եղբայր, եթե իմ պատճառով ինչ-որ մեկը վնասում է, ես դարդի մեջ եմ, մի մարդ, եթե վնասում է, մեռնելու մասին չեմ խոսում, 70 հոգի մարդ, ներողություն, 70,000 մարդ Դավիթի պատճառով մեռավ, դուք պատկերացեք ինչ վիճակի մեջ էր գտնում այդ մարդը, ինչ դարդ էր իր վրա այդ մեծ ծանր դարդ էր, բայց մենք երբ որ կարդում ենք Դավիթի կյանքը, մենք տեսնում ենք, որ Դավիթը մինչև կյանքի վերջը հավատարիմ մնաց Աստծուն, ինքը հավատարիմ մնաց Աստծուն, որովհետև ինքը ուներ կենթանի հավատք, Սիրելի քույր եղբայր, եթե Դավիթը կարողացավ այդ ձևի կենթանի հավատք ունենալ, որովհետև դա Իրանից չէր, Աստվածանից էր, միթե մենք չենք կարող ունենալ այդ բանը, միթե մենք չենք կարող այդ հավատքը վերցնել ու պատերազմել, տեսեք Դավիթը ինչպես է ներկայացնում Սաղմոսած գրքի մեջ, որն որ շատ հիանալի Սաղմոս է, Սաղմոս 23-րդ Սաղմոսը մենք կարդում ենք լրիվ, ռուսերենում 22-ը, Փսալոմ 20-րդ, Նա Վարմյանցքը 23-ին, խնդրում եմ ուշադիր լսեցեք, Տերն է իմ հովիվը, և կարոտություն չեմ ունենա, նա կանաչ տեղերում հանգստանում է ինձ, և հանդարտ ջրերի մոտ տանում է ինձ, իմ անձին հանգիստ է տալիս, ինձ առաջնորդում է արդարության շավիղներում, իր անունի համար, ստեղ մի փոքր կանգնենք, եկեք ու հիշենք, Տերն է իմ հովիվը, և ես կարոտություն, տեսեք ինչ է ասում, չեմ ունեցել, չի ասում, չեմ ունենա, նեղություններ կունենամ, բայց կարոտություն չեմ ունենա, գիտեք ինչ է համար է Դավիթը համոզված, որ չի ունենա, որովհետև ինքը գիտե ում է հավատում, ինչքանով մենք գիտենք ում ենք հավատում, նայեք ինչ է ասում հետևյալ համարները, թեև գնամ մահի շուկի ձորումը, չար բանից չեմ վախենա, որտեվ դու ինձ հետ ես, քո գավազանը, քո ծուպը, նրանք մխիթարում են ինձ, դու իմ առաջին սեղան ես պատրաստում, ինձ իմ թշնամիների դիմաց, դու իմ գլուխը օծում ես յուղով, իմ բաժակը խիստ լիքն է, հենց բարիկ և ողորմություն կան իմ ետևիցը, իմ կյանքի բոլոր օրերումը, և տիրոջ տանը կբնակվեմ շատ երկար ժամանակ։ Գիտեք, երբ որ 4-րդ համարը սկսում է, տեսեք ինչպես է սկսում, թեև գնամ մահի շոգի ձորումը, սա գիտեք ինչ է նշանակում, եթե մինչև անգամ ծայրահեղ վիճակի մեջ գտնվեմ, այնպիսի ծայրահեղ վիճակի մեջ, որ ես մտածում եմ վերջ էլ բան չկա, միևնույն է, Աստված ինձ հետ է, այն գավազանը, այն ծուպը, որն որ Աստված ունի իր ձեռքին, նա է ինձ մխիթարողը։ Սիրելի քույր եղբայր, Դավիթը այս բան է ասում, ու Դավիթը սա ոչ թե գեղեցիկ խոսքերի համար է ասում, ինչ որ գեղեցիկ բաներ է գրել, որ մենք ուրախանում ենք կարդալով, սա իր կյանքի գործողությունն է։ Ամեն անգամ, երբ որ իր կյանքի մեջ ուներ, ինքը վերցնում էր գրիչը, գրում էր, որ նորից եւ նորից հիշեր, որ Աստված ողորմած է, Աստված մեզ հետ է, նա չի թողնա երբեք մեզ, հիշեք, մի անգամ է, եթե մինչև անգամ կուրց տվող մայրը իր զավակին թողնա, Աստված մեզ չի թողնա երբեք, նա միշտ կմխիթարի, նա միշտ կօգնի մեզի, ու նայեք նորից մի անգամ հիշենք, դու իմ առաջին սեղան ես պատրաստում իմ թշնամիների դիմաց, դու իմ գլուխը օծում ես յուղով, իմ բաժակը խիստ լիքն է, լիքն է ոչ թե դարդ ու ցավով, լիքն է ոչ թե դժբախտություններով, լիքն է ոչ թե խնդիրներով ու պրոբլեմներով, լիքն է ուրախությունով, այն ուրախությունով, որ հավիտենական կյանքի հետ է կապված։
Սիրելի քույրեք, բար, չպետք է թույլ տանք այդ բաժակը պակասի։ Չպետք է թույլ տանք, որ Սատանան մեզ մեր հայացքը ուղղելով մեր դարդերի վրա, մեր ցավի վրա, մեր դժբախտությունների վրա, Սատանան ուղղելով մեր հայացքը մեզ հեռացնի Աստվածանից։ Հեռացնի Աստուն նայելուն։ Մենք պետք է միշտ Աստուն նայենք։ Քանի դեռ մենք Աստուն ենք նայում, մենք վախիթարված ենք։ Քանի դեռ մենք Աստուն ենք նայում, մենք հույս ունենք, եւ այդ հույսը կենթանի է։ Քանի դեռ մենք Աստուն ենք նայում, մենք գիտենք, որ Աստված էլի նույնն է, երեկ, այսօր եւ հավիտյանս։ Աստված չի փոխվել ու իր մեթոդները չի փոխել։ Նա էլի ինքը նա է, որ կարող է հրաշք գործել։ Այսօր երբ որ մենք տեսնում ենք այսպիսի դժվարություններ, երբ որ մարդկային բոլոր հնարավորությունները վերջացել են, 13 օր, ինչքան հիշում եմ, 13 օր այս վիճակի մեջ գտնվելով, թե այն ընտանիքը, արմենի ընտանիքը, թե մենք բոլորս միասին, ես կարծում եմ, որ ոչ մեկս ոչ պակաս ցավ չունենք, մենք էլի նորից մտածում ենք, մարդկային հնարավորությունները վերջացել են։ Մենք էլի մտածում ենք, որ ինչ էլ մարդու համար կարելի է, կարծես թե ամեն ինչ վերջացել է։ Բայց Աստված հրաշագործ է։ Մի անգամ մենք չպետք է մոռանանք, որ իրականում Աստված հրաշագործ լինելով ինքը կարող է ամեն ինչ անել։ Մենք պետք է շարունակենք աղոթք անել։ Հույսս չկորցնել, կարողանանք ամեն ինչ անել, որպեսզի մենք ինքներս էլ աղոթքների միջոցով եւ մխիթարության միջոցով կարողանանք այս ամենիջի մեջ հաստատ մնալ։ Սիրելի քույր եղբայր, հնարավոր է, հնարավոր է իհարկե, եթե Դավիթը կարողացավ, եթե Հոբը կարողացավ, եթե ուրիշները, որոնք որ իրենց կյանքի մեջ բավականին փորձությունների դաշտով անցան, կարողացան, միթե այն Աստված, որն որ մենք ունենք, Դավիթի Աստվածը չի, միթե այն Աստված, որ մենք ունենք, Հոբի Աստվածը չի, իհարկե, նույն Աստվածն է։ Միայն թե մենք կարողանանք այն զորավոր հավատքը ընդունել, որ Աստվածանից տրված է, եւ մենք կարողանանք այն ուրախությունը ունենալ, որն որ հավիտենական կյանքի հետ է, եւ դա հնարավոր է, եթե մեր աղոթքները, եթե մեր հույսը շարունակենք Աստուն ուղված լինել։ Տերը բոլորիս օրհնի, թող հաստատի մեզի, որ մենք կարողանանք նորից եւ նորից հավատալ ու հաստատվել այն ճշմարտության մեջ, որն որ ժամանակավոր չի, այլ հավիտենական է։ Եկեք բոլորս ոտքի կանգնենք, աղոթք անենք։ Խնդրենք Աստվածանից։ Աստված ողորմած է։ Չմոռանանք, որ Աստված ողորմած է։ Աստված սիրող է։ Չմոռանանք, որ Աստված սիրող է։ Աստված սեր է, եւ այդ սերը նա բացահայտում է այնպես, ինչպես որ մեզ պետք է։ Այսօր կարող է պատահի, մենք շատ բան չենք հասկանում, ու ոչ էլ կարող է հասկանանք, բայց մի բան գիտենք, որ Աստված շարունակում է մնալ ողորմած, եւ Աստված շարունակում է մնալ սեր։ Աղոթք անենք։ Սիրելի Հայր, քո ողորմություն ենք խնդրում, շնորհակալ ենք այն մխիթարական խոսքերի համար, որոնը դու տալիս ես մեզ Տեր, քո խոսքի միջոցով։ Շնորհակալ ենք, որ դու միշտ մեզ հետ միասին ես, ու մենք այսօր կարող ենք պատահի դժվարության մեջ լինելով որոշ բաներ թույլ տանք, որոշ արտահայտություններ, ինչպես ժամանակին այս Աստծո ժողովուրդը, Աստծո մարդիկ, ասապը, մյուսները ունեցել են իրենց կյանքի մեջ հարցեր, որոնք որ տվել են, եւ դա բնական է։ Սիրելի Հայր, դու գիտես մեր տկարությունը, դու գիտես, որ մենք մարդ ենք, մենք տկար ենք, մենք շատ բանի մեջ չենք կարող լինել այն աստիճանի, ինչպիսին որ դու ես Տեր։ Բայց միևնույն ժամանակ մենք չպետք է մոռանանք, որ դու մեր Հայրն ես, դու մեզ օգնում ես, մեր կյանքի մեջ քո ներկայությունը միշտ կա, ու մենք եթե միջև անգամ ինչ որ մի մոմենտ է լինում, երբ որ մենք չենք զգում քո ներկայությունը, դա չի նշանակում, որ դու չկաս, դու կաս եւ միշտ մեզ հետ միասին ես։ Դու հիշում ես մեր ամեն դժվարությունները, դու օգնում ես մեզի, որպեսզի մենք կարողանանք գիտակցել, որ ինչ էլ որ դժվարություն է գալի մեր կյանքի մեջ, մեր օգտի համար է։ Սիրելի Հայր, դու գիտես, որ մենք շատ անգամ չենք հասկանում այդ բանը, երբ որ դժվարությունները ու նեղությունները գալիս են, չենք հասկանում, Սիրելի Հայր, տեսնում ես, որ մեր վիճակը տկարանում է, բայց զորացրու մեզի Տեր, զորացրու, որպեսզի մենք կարողանանք էլ ավելի կրվաունակ լինել Տեր, թույլ չտանք, որ այն չարը, որն որ այսօր ամեն ինչ անում է, որպեսզի խախտի մեր հավատքի վիճակը, որպեսզի մեզ քեզանից հեռացնի, ամեն ինչ անում է, որպեսզի մեր կյանքի մեջ քո ներկայությունը չլինի,
մենք թույլ չտանք Տեր, այլ կարողանանք միասնական պատերազմել, որովհետև մենք գիտենք, որ ուժը միասնության մեջ է, մենք գիտենք, որ այսօր մեր աղոթքները պետք է ուղղված լինեն դեպի քեզ, մենք գիտենք, որ մենք քո հույսը պետք է ունենանք, եւ այդ հույսը պետք է լինի վառը, չպետք է մարի, չպետք է մի քիչ պակասի, այլ պետք է վառը լինի, որ մենք կարողանանք այդ հույսով առաջնորդվելով քո ուրախությունը վայելել։ Սիրելի հայր, օգնի մեզի, օգնի այն ընտանիքը, որ այսօր փորձության այդ մեծ փորձության դաշտով է անցնում, որպեսզի մենք միասնական կարողանանք միշտ քո հույսը ունենալ և միշտ քո անունը փառավորել, որովհետև դու և միայն դու ես որ արժանի ես Փառքի պատվի եկրապագության։ Այս ամենը խնդրում ենք քեզանից մեր Տեր Իսուս Քրիստոսի անունով։